Կարևոր է նաև նշել, որ մենք բարձր ենք գնահատում, ինչպես և նախկինում Ֆրանսիայի դիրքորոշումը Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության և ինքնիշխանության պաշտպանության հարցում, սահմանների անխախտելիության պաշտպանության հարցում։ Սա իհարկե տարածաշրջանում կանխատեսելի անվտանգ մթնոլորտի և խաղաղության կարևոր կառուցման կարևոր գրավական է։ Առիթից ուզում եմ օգտվել և ասել, հարգելի ներկաներ, որ Հայաստանի Հանրապետությունը հավատարիմ է խաղաղության օրակարգին։ Մենք այժմ Ադրբեջանի հետ ունենք համաձայնեցված խաղաղության պայմանագրի տեքստ և ինչպես նախկինում, այսօր ևս մենք պատրաստ ենք օր առաջ սկսել խորհրդակցություններ այդ պայմանագրի ստորագրման տեղը, ժամանակը Ադրբեջանի հետ քննարկելու և որոշելու համար։ Ընդհանրապես մեր շուրջ խաղաղ և անվտանգ միջավայր ձևավորելը մեր տարածաշրջանը, նկատեմ, անմիջական հարևանությունը Հայաստանի արտաքին քաղաքական գերակայություններից է, առաջնահերթություններից է։ Մենք նաև տեղյակ ենք հարաբերությունների կարգավորման շուրջ խոսակցություն ունենք Թուրքիայի հետ և տրամադրված ենք ամբողջապես նոր խաղաղ անվտանգ տարածաշրջան կառուցելուն։ Համենայն դեպս մենք, Հայաստանի Հանրապետությունը, մեր կողմից այդ ուղղությամբ բոլոր քայլերը անում ենք և պատրաստ ենք շարունակել։